Երեկ այդ մասին արդեն ասել եմ, որ ակնհայտ է բոլոր ազդեցիկ անձանց, ովքեր կանգնած են Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու կողքին, ովքեր այս ժամանակահատվածում օգնել են Արցախին, բարձրաձայնում են Արցախի հարցի մասին, այս իշխանությունների կողմից թիրախ են։ Հետևաբար այս ամբողջ հալածանքները, բռնությունները, այս ամեն ինչ որ կատարում է, պետք է նայել այդ կոնտեքստում։ Մնացածը արդեն փաթեթավորման հարց է, իսկ Նիկոլ Փաշինյանը իր սրիկայություններով դրա վարպետն է։ Փաստորեն եկեղեցուն աջակցել նշանակում է իշխանությունը զավթել, սա է այս իշխանությունների և ուժայինների տրամաբանությունը։ Տեսեք, այս իշխանությունների տրամաբանությունը շատ հստակ է՝ վերացնել բոլոր դիմադրության օջախները, ազգային ուժերին, անհատներին, հեղինակություն, միջազգային կապեր, իրենցից ինչ-որ բան ներկայացնող մարդկանց, սա նաև իրենց վախի ցուցիչն է, որը շատ հետևողականորեն փորձում են այս ճանապարհով վախեցնել, լռեցնել։ Սա շատ ուղիղ ուղերձ է նաև բոլոր այն գործարարներին, որ եթե թուրքական պահանջների հետ հաշտ չեք, ձեզ սա է սպասում։ Ու սա շատ շատերին մեկ անգամ ևս մտածելու տեղիք է տալիս։ Նաև նրանց, ովքեր մտածում են, որ իրենց հերթը չի հասնելու, այս պետք է բոլորը տեսնեն, գիտակցեն, հասկանան խորությամբ, թե ինչ է կատարվում մեր շուրջ, մեր երկրի ներսում և իրական թշնամիները ինչ են անում մեր պետությանը։ Պարոն Սաղաթելյան, Ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այդ հայտարարությունները եկեղեցու մասին չէր, այլ Հայաստանի Հանրապետության մասին էր, փորձ է արվում տպավորություն ստեղծել, Հայաստանում կարող են գալ ինչ-որ մարդիկ, ինչ-որ տեղից ու իրենց ձևերով ասած ինչ-որ բան անել, ասում է, եթե կոնկրետ լուծումներ ունի Հայաստանի Հանրապետությունն ու չի հանդուրժի ինքը, որ որևէ մեկի լեզուն կոտրի նման բաներ ասի։ Բայց ինչ է ասել մարդ։ Ասել է եկեղեցու կողքն եմ։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ինքնիշխանությունից, պետությունից, պետականությունից խոսելու իրավունք չունի, որովհետև ինքը Հայաստանի ինքնիշխանության և պետականության առհասարակ թշնամին է։ Դա ակնհայտ է։ Իսկ այն մյուս հայտարարությունը, որ պետք է ազգայնացվի, պետականացվի ՀԵՑ-ը և այլ նմանատիպ կառույցներ, դա էլ շատ հստակ պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը։ Առհասարակ ռուսական կապիտալով ընկերությունները, ՀԵՑ-ը կլինի, վաղը կլինի Գազպրոմ Արմենիան, հետո Քաջարյանը, մյուս օրը հարավկովկասյան երկաթուղիները, ինքը պետք է ազգայնացման անվան տակ խլի, որ այս ամեն ինչը հասնի թուրքերին։ Էս է սրա քաղաքականության վերջը և սենց մեծ կապիտալով փորձում է ամսի 20-ին գնալ Թուրքիա, ներկայացնելու, թե տեսեք ես ինչեր եմ անում, եկեղեցու դեմ պայքարելով, գործիչների դեմ պայքարելով, շատ ուղիղ, շատ ուղիղ և շատ ուղիղ հասկանում եմ ինքը քայլեր է ձեռնարկում ռուսական կապիտալով ընկերությունների, ռուսական ազդեցությունը ստեղ թուլացնելու և դրա փոխարեն Թուրքիային Հայաստան մտցնելու ուղղությամբ։ Էս է սրա քաղաքականության ուղիղ պարզ բանաձևը, ինչ ուզում է որ անի։ Մնացածը արդեն այս ամենին, ամեն ինչը ոնց կարա փաթեթավորի մեր ժողովրդին խաբելու համար, դա իր և իր վարպետների, տերերի վարպետություն։ Ցանկացած գյուղ, երբ որ գնում եմ, ասում են փչացել է։ Ոչ մի լավ բան, ոչ մի լավ բան, ու ընդ որում որ ներկայացնում է սա պատմական առաջին դեպքն է և այլ և այլ, Նիկոլ Փաշինյանի կառավարման 7 տարիները բոլորը ձախողման, պարտության, նվաստացման, հերթական գնում է իրականում, ասես պետք է շատ բառացի արդեն ամեն ինչ ձևակերպել, էլի, որովհետև այնքան հստակ է գնում է իր ավագ եղբորից նոր հրահանգներ ստանալու համար։ Իսկ եթե այն խոսակցությունը, որ կա այն օրակարգը, նաև գնում է Անկարայում քննարկել Բաքվի հետ այսպես կոչված այս խաղաղության պայմանագիրը, որ իրականում կապիտուլյացիա է, ու արդեն Թուրքիան է միջնորդ դառնում հայ-ադրբեջանական հարաբերություններին, դրանով արդեն ամեն ինչ ասված։ Պարոն Սաղաթելյան, իսկ ինչ եք անում դուք ձեր քաղաքական ուժը կանխելու այս սցենարները, որոնց մասին նշում եք։ Դուք այս հարցը սենց անընդհատ ինձ հետևողական հարցրեք, ես սիրով ամեն անգամ պատասխանում եմ։ Անցնող 5 տարվա ընթացքում կարծում եմ ինչ ենք արել բոլորի աչքի առջև է, առհասարակ այդ հարցը պետք է տաք նրանց, ովքեր մինչև հիմա որևէ բան չեն արել, և շատ հստակ ասում եմ, այս պահին լուրջ խորհրդակցություններ են տեղի ունենում, ավելի խորքային գործընթաց սկսելու համար, ավելի կոնկրետ գործընթացի ենթադրման այլ գործողություններ, ավելի կոնկրետ ու ավելի հստակ ես այն որևէ բան չեմ կարող վերջնական ասել, բայց կարող եմ հստակ ասել, որ կա խորհրդակցություն տարբեր ուժերի, քաղաքական գործիչների միջև ստեղծված իրավիճակում համարժեք քայլեր ձեռնարկելու ուղղությամբ։ Պարոն Սաղաթելյան, երբ Փաշինյանը նամակների միջոցով, օրինակ, նույնիսկ ԲԴԽ-ի նախագահ է աշխատանքից հանում, այս պարագայում դատարանից ինչ ակնկալիք ունեք։ Առհասարակ Նիկոլի դատարաններից մեծ ակնկալիք ունենալը լուրջ չի, բայց քանի որ գործը շատ ջուր է, շատ ծիծաղելի է, ծաղրի առարկա է սա ամեն ինչը, դրա համար միշտ ինչ որ մի տոկոս հույս ունես արդարության, չգիտեմ, ողջամտության, բայց ընդհանրապես Նիկոլի տիրապետության տակ գտնվող դատարաններից մեծ հույս ունենալ չի կարելի։ Սաղաթելյան, տարածաշրջանային իրադարձությունների, եթե կարելի է անդրադառնանք, Իրանի հայ համայնքից արդեն ներկայացուցիչներ ունենք, ովքեր փորձում են վերադառնալ Հայաստան, սահատում են սահմանը, խոսում եք իրենց հետ, ինչ կապ ունեք, ինչ չէ կատարում եք։ Ընդամենը մեկ ժամ առաջ եմ խոսել նաև Իրանի մեր ընկերների հետ, Դաշնակցությունը կառույցները համայնքում ներկայացում բավականին վիճակը գնալով տագնապալի է դառնում։ Հայաստան այս պահին գալիս են ոչ միայն իրանահայեր, այլ նաև իրանցիներ ու բավականին մեծ հոսքով։ Ինչքան է մեր պետությունը պատրաստ այս մարտահրավերը դիմավորելու այս ծանր աշխարհաքաղաքական պայմաններում և մեր երկրի շուրջ ինչ է տեղի ունենում, Նիկոլ Փաշինյանի գործողություններից արդեն ակնհայտ է, որ այս մարդը գոյություն չունի, սրա առաջնային խնդիրը երբեք մեր երկրի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը կամ պետականությունը չի։ Այս իմաստով, որ տեսնում ես ինչ է կատարվում մեր շուրջ, ով է Հայաստանի իշխանությունը, մտահոգությունները կրկնապատկվում են ու բավականին մտահոգիչ է այն, ինչ որ տեղի է ունենում։